Կանաց բան է, ես իմիջալոց ընդեղ տարածք ունեմ, կոշում է Զեյնաբի աղբյուր։ Անուն ուզում ենք փոխենք, ես երեք անգամ արդեն սեփականաշնորում եմ, բայց որտեղ ուզում եմ անունը փոխվի, այդ Զեյնաբի աղբյուրը կոչվում, Զեյնաբը սովետական միության տարիներին այդ աղբյուրի տակ, այդ ջրվեժի նման աղբյուր է, երկել է, ես իմիջալոց առաջարկեցի Տիկին Աննա Հակոբյանին, որ ինքը Մեհրիբան Ալիևին հրավիրեն այդ իմ տարած, դա իմ մասնավոր տարածքն է, այս հյուսիսային ճանապարհի վրա, կոչվում է Զեյնաբի աղբյուր, որտեղ Զեյնաբը ժամանակին լավ մուղամ է երկել, ասում են Զեյնաբը մահացել է, թե չէ իրան էլ կարել է հրա, ես իրանց լավ դիմավոր եմ և խոստանում եմ նեն ճանապարել, որ իրանք ամբողջ կյանքի ընթացքում դա հիշեն, և Մեհրիբանը, և նրանք, ովքեր կմասնակցեն այդ միջոցառմանը։ Եվ մի բան էլ ասեմ, որ մուղամ, մուղամ են ասում, հիշեք, ախր այդ մուղամը դա ադրբեջանական բան չի, այդեղ մի քիչ մեր հայ արվեստագետները, երաժշտագետները, մուղամը դա պարսկական երաժշտության ձև է, որ հետո թուրքերը փորձել են սեփականաշնորել, հետո գան մուղամ լսեն, հիմա ինչ եղե։ Խնդրում եմ էլի, հովի Աղազարյան իմ հետ պատգամավոր է եղել։ Միքայելական պատգամավորներից մեկը ասում է, որ այս հրավերը առաջին ծիլին է, որովհետև գալու է մի ժամանակ, երբ Արցախի հարցը կարգավորումը այնպես լինի, որ բոլորիս համար են ընդունել։ Իմիջալց ասեմ, Հովիկ Աղազարյանը լավ մուղամ է երգում, հետաքիտը առաջարկ է կանում, իրան է հրավիրը, մետ իմ անձնական տարածք, Հովիկն էլ կերքի, Հովիկի հետ մենք հասկացեք, ընկերներ ենք եղել, պատգամավոր ներֆուր որևէ մի փուլում խաղաղ պայմաններում ապրել հարավանության։ Ուզենք թե չուզենք ինչ որ օր պետք է խաղաղ ապրենք, բայց ես վստահ եմ, դա կլինի, երբ որ ամբողջ քուր Արաքսի Հովիտը արդեն իր իրական տիրոջը պատկանի եւ Արցախի սահմանները ձգվեն քուր Արաքսի ուրեմն անմիջապես բանով։ Կլինի, ինչի՞ չլինի, որ ով է ասել, որ մենք պատրաստ չենք խաղաղ դրացիական հարաբերություններ ունենանք մեր հարևանների հետ, բայց ոչ մեր ազգային շահի հաշվին, այլ ընդհակառակ ես կարծում եմ պետք է պատմական արդարությունը վերականգնել, մենք երկու անգամ զիջեցինք Ադրբեջանին և այդ քուր Արաքսի Հովիտը այսպես կոչված անվտանգության գոտի դարձնելու խնդիրը չլուծեցինք, ես կարծում եմ Ադրբեջանը մեզ հնարավորություն տալու է, որ մենք այդ քուր Արաքսի Հովիտը ամբողջությամ դարձնենք Արցախի անվտանգության գոտի։